որ դուք ձևունազարդների մեջ բնակվեք, բայց իմ տուն ավերակ է։ Եթե այդպես շարունակեք, ես ձեր ունեցվածքի վրա պիտի փչեմ։ Ուտեք չեք կշտանա մարգարեի միջոցով։ Ջուրը խմեք չեք հակենա, հակնեք չեք տականա, ձեր քսակն էլ սա կնասին անբարակատ։ Եթե դու շարունակեք, ժողովուրդը լսեցին խրատը, հանդիմանությունը մարգարեի միջոցով եւ սկսեցին տաճարը կառուցել իրենց տունը որտեղից։ Միտեղ ոզուն կարտա եւ Պավել եղբայրը շարունակի, վերջու աղոթք կանենք։ Սա գրված է փաստորեն 3-րդ գիր թագավորաց, 3-րդ գիր թագավորաց 8-րդ գլուխ 37 խոսքից, 8-ի 37-ը։ Եթե երկրի վրա ուշադիր լսենք, սով, երկրի վրա, սով, կամ ժանդախտ, կամ խոշնակարություն, կամ հարմտած դալուկ, գրված է կամ մարաղ, կամ թրտուր լինի, կամ անոց թշնամիները զանոթ իրենց բնակած երկրի մեջ նեղեն, որից են կարդում, կամ ուշադիր լսենք, եթե գրված է անոց թշնամիները զանոթ իրենց բնակած երկրի մեջ նեղեն, կամ որևիցե հարված, կամ հիվանդություն լինի, այնտես ինչ ցույց տալիս Տերը։ Քո բոլոր ժողովրդի հետ Իսրայելի որդիներից մարդը աղոթքը այդ դեպության մեջ խնդրվածքը մանելու լինի եւ իրականջուր մարդ իր սրտի ախտը ճանաչելով, այսինքն իր մեղքերը ճանաչելով, ձեռքերը դեպի այս տունը երկնցնի, այն ատեն դու երկնքեն քո բնակած տեղն լսես, ներես եւ ունես եւ ամեն մարդուն իր ճամփը ամեն մարդ հատուցում ունես։ Անոր սիրտը դիտալու համար, ասես բոլոր մարդկանց որտենու սիրտը միայն դու գիտես։ Այո, այս տունը դրա համար է, որպես մարդիկ սելի քույրեր եղբայրներ, ովքեր կորցրել են երեխաներ։ Դավիթ թագավորը, որը երեխան ուրիվանդ էր, ծոմ վերցրեց, աղոթք կարեց, որ Աստված կյանք տա, բայց մահացավ։ Երբ որ մահացավ, ասեց բերեք հանդեսներս փոխեն, սեղան պատրաստեք նստեմ, ասեն Դավիթ, ոնց հասկանանք, իմ ասում ես սեղան դրեք բաց ուտենք։ Ասեց այն ժամանակ որ կենտանի խնդրեցի, բայց ինչ եղավ։ Ինքը գնաց մահացավ, ինքը իր մոտ չի կարա գա, երեխան չի կարել մոտ դուրս հետ վերադառնա, ես իր մոտ գնալի եմ։ Աստված օգնի, որ ձեր երեխաները հրկված լինեն, եկա ժամանակը դուք եք գնալու, երեխան չի գա, ձեր տղան ամուսինը չի գա, դուք եք գնալու, որտեղ իրանք են որ ասում եք։ Եղավ թող Աստված օգնի ձեզ, ավելի խորհուրդի խոսքը վերջի աղոթքը տանի։